Բարի երկու սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, այդ իրադարձությունները պատտվում են ընդդիմության վերջի քայլերի շուրջ, այսօր մենք կզրուցենք վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյանի հետ, բարի երկու պարոն Չախոյան, շնորհակալություն հավերենցնելու համար։ Ընդդիմությունը հայտարարեց, որ վերցնում են մանդատները, Քոչարյանի դաշինքը բացատրեց նրանով, որ մանդատը զենք է եւ այդ զենքը կօգտագործեն իշխանափոխության համար, Սամվել Կարապետյանը ըստ էության նույն բովանդակության հայտարարություն արեց, որ կզուգակցեն մանդատային պայքարը փողոցային պայքարի հետ եւ կհասնեն իշխանափոխության։ Ձեզ ընկալելի է դիրքորոշումը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ինչ վերաբերում է այն հայտարարությանը, թե մանդատը զենք է, կներեք, բայց ես կարծում եմ, որ մանդատը ընդամենը ընտրությունների արդյունքում, ժողովրդի կամ արտահայտման արդյունքում տրված թույլտվություն է ժողովրդին ու պետությանը ծառայելու համար, եւ դա ոչ մի դեպքում չի կարելի անվանել զենք։ Այն որ Քոչարյանի դաշինքն է դա համարում զենք, կարելի է ասել չի էլ զարմացնում, Քոչարյանի մոտ չգիտես ինչի ամեն ինչ ասոցացվում է զենքի հետ, այն որ падգամավորի մանդատը փորձում է ասոցացնել զենքի հետ, երևի այդ նույն տրամաբանությամբ էլ իր նախագահության տարիներին նախագահի պաշտոնն էր ասոցացրել զենքի հետ, դրա համար էլ մարտի 1-ին կրակեցին ժողովրդի վրա։ Ինչ վերաբերում է մանդատները վերցնել, չվերցնելուն, գիտեք ինչ կա, դա բացառապես ընդդիմության գործն է, կվերցնեն մանդատները թե չէ, ընդամենը կարող եմ հավելել, որ այն մնացած բացատրությունները, որ փորձում են տալ, դա ընդամենը արդարացում է իրենց ընտրողների առջև, որովհետև այդ մարդիկ մինչև ընտրությունները համոզում էին բոլորին, որ ահա շուտով իշխանափոխություն է լինելու, իսկ հիմա փորձում են արդարանալ նույն ուժեղ Հայաստանը, Սամվել Կարապետյանի դաշինքը ամիսներ շարունակ հայտարարում էր, որ ընտրություններին փոփոխություն է լինելու ու Սամվել Կարապետյանը դառնալու է վարչապետ։ Պլան B չկար։ Պլան B չկար։ Հետո ասեցին, չէ, ընտրությունների արդյունքում ճիշտ է, արդյունքը այսպեսին գրանցվեց, բայց մենք դիմել ենք սահմանադրական դատարան։ Սամվել Կարապետյանն է ասել, ժողովուրդ հələ սպասեք, սահմանադրական դատարանը միգուցե Վարդևանյանը այնպես գաստա, ես դառնամ վարչապետ։ Հետո պարզվեց Վարդևանյանը այդքան էլ ոնց որ լավ Զապարոժեցա գաստվել։ Սամվել Կարապետյանի խոսքերով պարզվեց այնտեղ Զապարոժեց էր, ու այդ գաստալն էլ չօգնեց։ Իսկ որքան հիմա էլ փորձում են արդարանան, թե մանդատները վերցնում ենք, որպեսզի գնանք իշխանափոխություն անենք։ Շատ կներեք, նախորդ ընտրությունների ժամանակ նույն Քոչարյանի դաշինքը ավելի շատ ձայներ էր հավաքել, ավելի շատ մանդատներ ուներ։ Ու ելի նույն լոզունգով մանդատները վերցրեցին ու ասեցին մանդատները վերցնում ենք, որպեսզի գնանք իշխանափոխության։ Արեցին իշխանափոխություն։ Հիմա ելի նույն լոզունգով իշխանին փոխեցին, նա ԱԺ փոխնախագահ էր եւ հանեցին չդարձավ ԱԺ փոխնախագահ։ Բայց հիմա տեսեք, որքան է տրամաբանական, դա հասկանալի է, բայց նրանք ասում են ընտրությունները լեգիտիմ չէին։ Բայց վերցնում ենք մանդատները։ Բռնում է մեկը։ Գիտեք ինչ, շատ ճիշտ նկատեցիք, այն ընդդիմությունը, որը հայտարարում է, որ ընտրությունները լեգիտիմ չեն, բացառապես իմ քաղաքական դիրքորոշումը ու կարծիքը հետեւյալն է, որ այդ ընդդիմությունը ընտրությունների ավարտի հաջորդ իսկ րոպեից պետք է իրականացներ փողոցային ակցիաներ, հանրահավաքներ եւ հասներ իշխանափոխության։ Կանեն Երբ ժամանակին եւ մեկ անգամ։ Երբ։ Իսկ ձեզ չի զարմացնում, որ մինչ օրս չեն անում։ Գիտեք ինչի չեն անում։ Ասեմ։ Որովհետեւ շատ լավ գիտեն, որ մարդ չի Համառա, հավաքվելու։ արձակուրդ են, շոկ հա։ Շատ լավ գիտեն, որ մարդ չի հավաքվելու։ Գիտեք ինչի չեն անում։ Որովհետեւ վստահ են, որ մարդիկ չեն հավաքվելու, որովհետեւ այն ընտրակաշարքը, որը ընտրությունների ժամանակ բաժանել են, դա ընդհանրապես ընտրատեղամաս գնալու եւ իրենց ընտրելու համար էր տրված չէր հետընտրական process-ների համար։ Ու եթե հիմա նույն իրենց ընտրողներին կոչ անեն դուրս գալ փողոց մարդ դուրս չի գա, որովհետեւ փողոցային պայքարի համար փող չեն բաժանել։ Այ դրա համար էլ մինչ օրս փողոց դուրս չեն գալիս։ Մնացած ընդհանրապես լոլոներ են, որ փորձում են իրենց ընտրողների առաջ արդարանալ ու ներկայացնել, թե իբրև այս սրա համար մենք երբ որոշեցինք, այդ ժամանակ նոր դուրս կգանք փողոց։ Բայց պարոն Չախոյան, ես որպես ընտրող, հիմա տեսեք, նայում եմ։ Դուք ասում եք ընդդիմությունը լեգիտիմ չի, ճիշտ է։ Իրանք ասում են իշխանությունը լեգիտիմ չի։ Հիմա դուք ո՞նց եք այնտեղ գնալու, ինչ որ բաներ չպետք է իր այդ աշխատեք, չէ՞, իրանք հանձնաժողովների նախագահներ են ընտրելու, տեղակալներ, ԱԺ փոխնախագահ, դուք եք դնելու։
Դուք նրանց եք ոչ ոնց եք օրինակ դուք այդ ոչ լեգիտիմների համար քվեարկելու։ Պետք է քվեարկեք, չէ՞։ Իրանք ոնց են ձեզ տեխնացու առաջարկելու, ասելու այսրան նայեք, եթե իրանք էլ ձեզ ոնց է իրար աշխատելու։ Մի շատ པարզ սկզբունքով ընդդիմությունը, գետնից կտրված ընդդիմությունը, ընտրակաշարք բաժանող ընդդիմությունը, ընտրակեղծարարություն անող ընդդիմությունը պետք է վերադառնա հողի վրա ու առերեսվի իրականության հետ, առերեսվի այն իրականության հետ, որ այս իշխանությունը լեգիտիմ է, ու ուզի չուզի, պետք է հաշվի նստի այդ իշխանության։ Բայց դուք էլ իրանց եք, չէ՞, ոչ լեգիտիմ համարում։ Իրանք ոչ լեգիտիմ են։ Ոչ լեգիտիմին ընտրելու, քվեարկելու ընտրեք հանձնաժողովի նախագահ։ Մենք համարելու, որ այս ընդդիմությունը ոչ լեգիտիմ է։ Ես չեմ ասում ով է ճիշտ ով է սխալ։ Հիմա այս ոչ լեգիտիմ ընդդիմությունը եկավ, ձեզ ասելու է հարգելի իշխանություն, համադրությամբ վերապահված, այս իմ տեխնացուին մենք առաջարկում ենք, որ դուք ընտրեք ազգային ժողովում ինչ-որ հանձնաժողովի նախագահ, 1/3 իրանցն է եւ տեղակալների։ Ոնց է այդ ոչ լեգիտիմ ընդդիմության ընտրելու դուք։ Նույն ձև, ինչպես եւ նախորդ ընտրություններից հետո։ Նույն Քոչարյանի դաշինքից քանի անգամ են հնչել հայտարարություններ, թե ներկայիս գործող վարչապետը Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ չէ։ Տարիներ շարունակ հնչել են, ոնց աշխատեց ԱԺ-ն։ Չէ, բայց դուք եք ասում իրանք լեգիտիմ չեն։ Այո, իրանք լեգիտիմ չեն։ Հիմա ոչ լեգիտիմին ընտրելու եք հանձնաժողովի նախագահ։ Եթե օրենքը պահանջում է, ուզենք թե չուզենք։ Եթե օրենքը իրենց մանդատ է տալիս, չնայած եւ այդ մանդատների համար ընտրակաշարք են բաժանել, ուզենք թե չուզենք, պետք է դրա այդ հաշվի նստենք, չէ՞։ Նրանք անդադ պնդում են, որ դուք լեգիտիմ չեք։ Դե գիտեք ինչ կա, դա առնվազն ծիծաղելի է։ Առնվազն ծիծաղելի հայտարարություններ են, որովհետև ընտրակաշարքի այն հարյուրավոր դեպքերը, որոնք բացահայտվել են եւ դեռ շարունակվում են բացահայտվել, թույլ տվեք նկատել ընտրություններից անցել է արդեն մոտ 1 ամիս, մինչ օրս իրավապահ մարմինները ընտրակաշարքի դեպքեր են բացահայտում։ Սա հասկանում եք ինչ մասշտաբների հետ մենք գործ ունենք։ Ու այդքանից հետո այս մարդիկ դեռ համարձակվում են իշխանությանը համարեն ոչ լեգիտիմ։ Իմիջիալոց թույլ տվեք նաև նկատել այդ մարդկանց, որ օգտագործեցին ընտրակաշարք բաժանելու համար մոտ 300 քաղաքացու Հայաստանի Հանրապետության քրեական գործերով մեղադրանքներ է առաջադրված։ Այդ 300 քաղաքացիներից եւ որևէ որ մեկի հետևից գնացին եւ Վարդևանյանը կփրկի պաշտպանեցին Վարդևանյանի արած աշխատանքը մենք արդեն տեսել ենք։ Այն թիմից թիմ թռնելը, մեկ սրա համար աշխատելը, մեկ նրա համար աշխատելը, թե Վարդևանյանը թե ինչի համար է աշխատում, ինչքանի դիմաց է աշխատում, ինձ թվում է մեր հանրությունը վաղուց արդեն իսկ գիտի։ Բայց այդ 300 քաղաքացուն օգտագործեցին, ընտրակաշարքը բաժանեցին ու հիմա անտերության են մատնել։ Գիտեք ինչի, մի պարզ պատճառով։ Որովհետև այդ մարդիկ իրանց համար մեկ անգամյա օգտագործման էին ընդամենը։ Իրանք թքած ունեն այդ մարդկանց խեղված ճակատագրերի վրա։ Պարզ է, չէ՞ որ այդ մարդիկ տարիներ շարունակ քրեական գործերը շալակած գնալու են։ Մեկը կդատվի, մեկը կնստի, մեկը տնային կալանքի տակ կլինի։ Որ մեկին են տեր կանգնելու։ Ես դες ասեմ, ոչ մեկին։ Դե թող այդ մարդիկ մտածեն։ Իմիջիալոց ընդդիմությունը ասում է, որ դուք պարտվել եք եւ իրենք հաղթել են։ Գիտեք այդ մասին, որ դուք պարտվել եք։ Որտեղ է մեր պարտությունը։ Ասեմ, դուք ուզում եք սահմանադրական մեծամասնություն հավաքել, դա էր ձեր խնդիրը, չստացվեց։ Նրանք հաղթեցին ձեզ։ Եվ հիմա դուք սահմանադրական փոփոխություններ չեք կարող ներկայացնել, որովհետև չունեք սահմանադրական մեծամասնություն։ Եվ երկրորդ հաղթանակը դուք չհավաքեցիք մեծամասնություն 49 ու քանից, այսինքն Հայաստանի բնակչության մեծամասնությունը ձեզ մերժել է 2 փայլուն հաղթանակ։ Նախ տեսեք, ինչ վերաբերում է սահմանադրական մեծամասնություն կազմել չկազմելուն։ Այդ պլանկան մենք ինքներս ենք մեզ համար սահմանել, որ պետք է հավաքենք սահմանադրական մեծամասնություն, բայց բնական է, չէ՞ որ տրամաբանորեն առաջնահերթ մենք սահմանել ենք մեզ համար պլանկա, որ պետք է հաղթահարել շեմը եւ միայնակ վերցնել իշխանություն։ Հաղթել ենք թե չէ։ Հաղթել ենք չէ արդյունքում։ Այո, սահմանադրական մեծամասնություն չենք կազմել մի շատ պարզ պատճառով։ Ընտրակաշարք են բաժանել։ Այո, սահմանադրական մեծամասնություն չենք կազմել մի շատ պարզ պատճառով, որովհետև հազարներով Ռուսաստանից քաղաքացիներ են պարտադրված եկել եւ ընտրել ընդդիմությանը։ Սահմանադրական մեծամասնություն չենք կազմել մի պարզ պատճառով, որովհետև այս
ընտրություններում ընդդիմությունը լեգիտիմ չէ։ Դե իրանք էլ ասում են տեսեք հաղթել ենք։ Ես այդտեղ բացարձակապես հաղթանակ չեմ տեսնում։ Մնացած ընդամենը լոլոներ են, որ փորձում են իրենց ընտրողներին կերցնեն, կերակրեն։ Ընդդիմությանը եթե թողած, մինչև ընտրություններն էլ ինչ էին ասում են 300,000 ադրբեջանցիներ են գալու Հայաստան։ Հիմա ինչ են ասելու։ Բաուր են 300 մաս են գալու թե մի վարքան։ Այդ հարցը ինձ թվում է ավելի լավ կլինի իրենց ուղեք։ Բայց 300,000 ադրբեջանցիները ուր են։ Այդ նույն տրամաբանությամբ հիմա էլ կարող են կանգնել հայտարարել, ասել տեսեք, հաղթեցինք, մենք կանխեցինք 300,000 ադրբեջանցիների վերադարձը Հայաստան։ Այդ հարցում էլ է։ Բայց վատա որ համ իշխանությունն է իրան հաղթած պատկերացնում, համ ընդդիմությունն է իրան հաղթած։ Եթե այդ տեսակ հարցերում ընդդիմությունը իրեն հաղթած է համարելու, թող շարունակի իրեն հաղթած համարել, բայց այդտեղ ամենամեծ ցավը, գիտեք ինչումն է, որ սրիկայաբար ստում են ժողովրդին, մոլորեցնում են մարդկանց։ Լիքը մարդ Հայաստանի Հանրապետությունում հավատացել է, որ հայ կարող է գա մի բա ու հանկարծ ինչ որ ադրբեջանցիներ գան Հայաստան։ Ժողովուրդ ջան, բա ուր են այդ ադրբեջանցիները։ Բա ինչի չեկան։ Կալուգացիների հերթական փուչիկը տեսակ ինչ հեշտ դրա։ Դե հələ շուտ է, տեսակ մոնստր կգան կարող է։ Փուչիկի հետևից ստերի շարունակում է պայթել, հասկանում եք։ Ընդդիմությունը հայտարարեց միավորման մասին։ Եվ այնտեղ ինչ որ կա երկու պլան, գաղտնի եւ բաց։ Մի քանի կետանոց հայտարարություն արեցին։ Ծառուկյանը, Քոչարյանը եւ Սամվել Կարապետյանը իրար հետ էին, միացավ ՀԱԿ-ը եւ ԾՌ-ը։ Այ դուք ռեժիմը խոճապի մեջ հայտնվում ա թե չէ։ Ինձ թվում է ձեր մոտ նստած իմ կեցվածքից պետք է երևա, որ ընդհանրապես խոճապի նախանշաններ մոտս չկան։ Ինչ վերաբերվում է ընդդիմության միավորվելուն, ես որքան հիշում եմ վերջի 6-7 տարիներ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո անընդհատ այդ տեսակ հայտարարություններ են հնչում, թե ընդդիմությունը միավորվում է, ինչ որ կոնսենսուս +1, -1, անընդհատ փողոցում ինչ որ ակցիաներ եւ ուրա արդյունքը։ Այդ միավորված ընդդիմությունից քանի հոգի է միացել Սամվել Կարապետյանի կոչերին, որ միավորվենք դուրս գանք փողոց, միասին հանրահավաք անենք։ Քանիսն են միացել։ Նա ասել է, որ փողոց դուրս կգան մեկ անգամ։ Միացել են, ուր են մինչև հիմա փողոցները ինչի են դատարկ։ Բա մեղադրում են, չէ, իշխանությանը, ասում են, այս ընտրությունները լեգիտիմ չեն։ Բայց եթե ընտրությունները լեգիտիմ չեն, մինչև այսօր ինչ եք տակ տեղներդ նստել։ Մի հատ էլ հայտարարում եք, թե մանդատները վերցնելու ենք։ Մանդատները վերցնելուց առաջ հələ դուրս գայիք փողոց պայքար եք էլի։ Ուժեղ Հայաստանի падգամավորներից 105 տեխնացու 3 ինքնաբացարկ ներկայացրեց։ Սա աննախադեպ բան է մեր քաղաքական պատմության մեջ։ Ինչով կբացատրեք։ Ինձ թվում է բացատրությունը այդ ուժեղ Հայաստան դաշինքից պետք է հայտնեն ու տան այդ բացատրությունը, բայց այո, շատ ճիշտ նկատեցիք 105 տեխնացու 199-ից, այսինքն կեսից ավելին ինքնաբացարկ հայտնելը, դա բացառիկ երևույթ է։ Դա գիտեք ինչի մասին է խոսում։ Խոսում է նրա մասին, որ այո, այդ դաշինքի ներսում գործում է ինչ-որ հիերարխիկ ավտորիտար կառուցվածք, ինչ-որ մեկի թեթև ձեռքի որոշումով հանկարծ 105 հոգի որոշեց, որ ինքնաբացարկ պետք է հայտնի։ Կարամ բացատրեմ նաև այլ կերպ, որ այս ընտրություններում ընդդիմության պարտությունից հետո կալուգացու դաշինքից ուժեղ Հայաստանից, որը արդեն իսկ վերածվել է խորտակվող նավակի, առնետավազք է արդեն սկսել։ Այդ մարդիկ ուղղակի փորձում են զերծ մնալ Սամվել Կարապետյանի հետ որևէ առնչություն ունենալուց։ Կարող եմ բացատրել նաև այլ հանգամանքով, որ այդ մարդկանց մի մասը կամ միգուցե եւ բոլորը ինչ-ինչ process-ներում ընտրակաշարք բաժանելու process-ներին են մասնակից դարել։ Հիմա էլ փորձում են ինքնաբացարկ հայտնելով ցույց տալ, թե տեսեք, մենք էլ քաղաքական process-ներին չենք մասնակցում, հանկարծ մեզ բան չասեք, բայց իրենք չարաչար սխալվում են։ Ընտրակաշարք բաժանած ցանկացած անձ օրենքի տառին համապատասխան խստագույնս պատժվելու է։ Այդ ինքնաբացարկները իրանց չեն փրկելու։ Միևնույն է, օրենքի առաջ իրենք պատասխան են տալու։ Դե տրամաբանականային կլներ, պարոն Չախոյան, որ մենք այդ որոշման կայացումը տեսնեինք։ Ովքեր են որոշումը ընդունել, ինչ փաստարկներ են բերել, ովքեր են քվեարկել, այսինքն թափանցիկ ժողովրդավարական process-ներ են, մարդիկ հասկանային։ Իսկ այտենց ինքը տեղիք է տալիս բազում թեորիաների։ Այդ թվում
Այն թեորիայի, որ այո, մեկ մարդու ձեռքի թեթև որոշման պետք է ինքնաբացարկական 105 հոգի։ Ընդդիմությունը ձեզ մեղադրում է Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնելու հարցում։ Ինչի արդյունքում Ռուսաստան արտահանումների վրա սահմանափակումներ են կիրառվել, սրանք ծանր խնդիրներ են տնտեսական առաջացրել Հայաստանի համար եւ չկա մտավախություն, որ գնալով ավելի կխորանա։ Տեսեք, պարոն Ղազարյան, այն որ ընդդիմությունը մեզ մեղադրում է Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնելու մեջ, դա մեծագույն ստերից մեկն է, որ փորձում են կերակրել մեր հանրությանը, իրականում այս իշխանությունը ամեն ինչ արել է ու արել է այդ հարաբերությունները միշտ բարձր մակարդակի վրա պահելու հարցում։ Հիմա թե այն կողմից ինչ արձագանքներ կան ու ինչի են այդ սահմանափակումները լինում, դա այլ հարց է։ Թե այդ սահմանափակումները ինչ նպատակ են հետապնդում, դա այլ հարց է։ Ես գիտեք ինչ կա, միտված եմ այն մտքին, որ սա կրում է ընդամենը ժամանակավոր բնույթ եւ ի վերջո այս տեսակ բոլոր հարցերը կարգավորվելու են, որովհետեւ մենք բարձր ենք գնահատում Ռուսաստանի Դաշնության հետ Հայաստանի Հանրապետության հարաբերությունները։ Ինչ վերաբերում է ստեղծված խնդիրներին, թույլ տվեք նկատել, որ այսօրվա դրությամբ այդ սահմանափակումների արդյունքում տեսեք ինչ եղավ։ Ռուսաստանից եղան սահմանափակումներ արտահանումների հետ կապված։ Հայաստանի Հանրապետությունը դրան զուգահեռ, տեսնելով, որ իր արտադրանքը չի կարողանում արտահանել Ռուսաստանի Դաշնություն, գտավ այլ ճանապարհներ, այլ ելքեր, հայ արտադրողի արտադրանքն ու գյուղմթերքը այլ երկրներում վաճառելու համար։ Արդյունքում ինչ դուրս եկավ։ Մի կողմից սահմանափակումներ, մյուս կողմից բացվեցին մեր առաջ նոր շուկաներ, նոր դռներ։ Հայաստանի Հանրապետության արտադրանքը, գյուղմթերքը հասնում է եվրոպական այնպիսի շուկաներ, որոնք մինչ օրս մեզ համար անհասանելի են։ Հարցն է որքան մասը։ Ես ձեզ ասեմ, արտահանումների հետ կապված կա նաև արդեն իսկ մտավախություն, որ ծավալները այնքան մեծ են ու մեր արտադրանքի պահանջարկը այդ շուկաներում այնքան շատ է, որ կա մտավախություն, որ շատ չարտահանենք, որպեսզի մեր ներքին սպառման համար ինչ որ պաշար մնա երկրում։ Այո, կա նման հարց արդեն։ Եվ թույլ տվեք նաև նկատել, ինչ է տեղի ունենում Հայաստանի Հանրապետության հետ, երբ Հայաստանի Հանրապետությունը հայտնվում է ինչ-որ փակուղու մեջ, օրինակ 2020 թվականից հետո, երբ որ Հայաստանի Հանրապետությունը զինտեխնիկայի, ռազմական տեխնիկայի կարիք ու պահանջ ուներ, կարիք կար համալրելու մեր զինտեխնիկան, մենք ինչ արեցինք, փողը տվեցինք մեր հիմնական մատակարարից, խնդրեցինք մեզ մատակարարումներ իրականացնել, կհիշեք երևի։ Այդ մատակարարումները տևական ժամանակ չեղան, չիրականացվեցին։ Այդ ժամանակ Հայաստանի Հանրապետությունը ինչ արեց, գտավ նոր մատակարարներ։ Նույնն էլ այս արտահանումների հետ կապված։ Եղան սահմանափակումներ, մենք գտանք նոր շուկաներ, նոր լուծումներ։ Գիտեք, սա որ դեպքն է, այն ժողովրդի ասած չկա չարիք առանց բարիք։ Արդյունքում մենք այսօր ունենք նոր շուկաներ։ Հայաստանի Հանրապետության արտադրանքն ու գյուղմթերքը հասնում է եվրոպական շուկաներ, ընդհուպ մինչև Չինաստան։ Ավելի շատ շանս է բացվել, որ հասնի, եթե պետքա ստանդարտներ եւ այսօր փաստացի դրությամբ մենք արդեն ունենք արտահանումներ այդ երկրներ։ Ու գնալով ծավալները արտահանումների էլ ավելի են մեծանում։ Ես ուզում եմ ուրիշ մի հատ թեմայի մասին խոսանք։ Տեսեք, մենք Ռուսաստանում սփյուռք ունենք, չէ՞։ Ունենք Արա Աբրահամյան, որ մեծ փրթում է։ Կաթողիկոսի եղբայրը այնտեղ ցույցեր էր կազմակերպում եւ այլն, չէ՞։ Բա ինչի՞ չեն բողոքում ըստ ձեզ։ Այս ըստ էության էմբարգոյի դեմ։ Մի շատ բարձր։ Այս դուրս գան, ասեն, բացեք Հայաստանի համար ապրանքները, ինչի եք փագում, ինչի եք ճնշում, վերջ-վերջը դրանից ոչ դուք եք դժում, ոչ Փաշինյանը, դրանից դժում է այն արտահանող գյուղացին։ Պատժում են գյուղացուն։ Այ ինչի է տերը չի դուրս գալիս եւ բողոքի ցույց անում։ Մի շատ բարձ պատճառով։ Հոտը իրան հետաքրքիր չի։ Ձեր ասածը շատ տրամաբանական է իհարկե, բայց պատճառը շատ པարզ է, որովհետեւ գործ ունենք այն մարդկանց հետ, ում անունները դուք նշեցիք։ Եզրասը, Արա Աբրահամյանը, մարդիկ, ում համար վաղուց հայրենիքը դարձել է Ռուսաստանի Դաշնությունը եւ ոչ թե Հայաստանի Հանրապետությունը։ Այդ մարդկանց լրությունը նշանակում է, որ իրանք կողմ են այս սանկցիաների։ Հակառակ դեպքում ինչի են լռում։ Հակառակ դեպքում թող կարող վախենում են։ Հակառակ դեպքում թող խոսան, թող պարզապես վախենում անեն։ Այսինքն իրենք վախենում են իրենց
հայրենիքի շահերի մասին բարձրաձայնելուց։ Ապրում են Ռուսաստանում, իսկ եթե դա որոշվել է պետական մակարդակով, եթե իրենք պետության դեմ բայց դրանից շահում են բոլորը, չէ՞։ Դրանից շահում են բոլորը, չէ՞։ Կամ այդ դեպքում Արա Աբրամյանը ինչ այդ ոնց են ներկայացնում, թե իբրև ներկայացնում են այնտեղ ապրող հայերի շահերը։ Չի բռնում, չէ՞, իրար ինչ որ բանի։ Էլ եմ կրկնում, այդ մարդկանց համար վաղուց հայրենիքը դարձել է Ռուսաստանի Դաշնությունը, նամանավանդ Եզրասի դեպքում, այն որ բացահայտված հայտնի գործակալ է, ինչի մասին է խոսքը։ Դրա մասին հրապարակումները շատ վաղուց լրատվամիջոցներում կան։ Շատ լավ։ Ես հիշում եմ, սա արդեն երրորդ ընտրությունն է, որ դուք հաղթում եք եւ ամեն անգամ ընտրությունից առաջ դուք ասում եք թալանը հետ ենք բերելու, թալանը հետ ենք բերելու։ Ես ենթադրում եմ, որ գոնե երրորդ ընտրությունը արդեն պետք է թալանի թեման փակված եւ հետ բերված լիներ։ Երբ եք թալանը հետ բերելու։ Թալանը հետ է բերվում ամենօրյա ռեժիմով։ Հերո մի գնացեք վարչապետի սոցիալական էջերում վարչապետի սոցիալական էջերում ամենօրյա հաճախականությամբ հրապարակվում են թե որքան որտեղից ինչ է վերադարձվել Հայաստանի Հանրապետությանը։ Իսկ ինչի է process-ը դանդաղում։ Մի շատ բարձ պատճառը, որովհետև տարիներ շարունակ իրականացրած այդ թալանի հետքերը մարդիկ ժամանակին շատ լավ թաքցրել են։ Ինչու է դանդաղում process-ը։ Մի շատ բարձ պատճառը, որովհետև մենք չենք գնում մարդկանց ձեռից ֆիզիկապես ուղիղ խլելու ճանապարհով, մենք գնում ենք դատա իրավական process-ներով, որպեսզի այդ մարդու ձեռից այդ եղածը, ձեր ասած թալանը, որ վերադարձնում ենք պետությանը, վաղը չէ մյուս օր ինքը որևիցե հիմք չունենա հետ պահանջելու այդ գույքը։ Այդ դրա համար է process-ները այդքան դանդաղում, բայց այն որ process-ները ամենօրյա ռեժիմով են, դա միանշանակ է։ Անվերադարձ ձևով հետ ենք վերադարձնում պետությանը թալանը։ Այդ դրա համար է դանդաղում process-ը։ Իսկ ընտրությունից հետո ընդդիմությունը ասում է, որ իշխանությունն անցել է քաղաքական առաջնորդների հետապնդումների, ներխուժեցին Ծառուկյանի տուն, չգիտեմ ինչի պարկասեցին գետնին, արդյոք սա քաղաքական հետապնդում չի եւ պարոն Չախոյան, չի նշանակում, որ այս կերպ փորձում եք լրացնել, չեզոքացնել քաղաքական հակառակորդներին։ Թույլ տվեք նկատել, որ եթե մենք քաղաքական հակառակորդներին այս դեպքում Գագիկ Ծառուկյանին կամ մնացածին լրացնելու ցանկություն ու կամք ունենայինք, այդ ամեն ինչը կանենք ընտրություններից առաջ։ Դեսպատական չի թվում, որ այս ամեն ինչը տեղի ունեցավ ընտրություններից հետո։ Տրամաբանական կլիներ, չէ՞ որ ընտրություններից առաջ անենք, որպեսզի այս մարդը ընդհանրապես շանս ու հնարավորություն չունենար հանրության հետ շփվելու, առնչվելու, քարոզչություն անելու, ձայներ հավաքելու։ Բայց չգիտես ինչի տեղի ունեցավ ընտրություններից։ Ինքը ընտրություններից առաջ ասես գրավորական դիրք ուներ, չէր քննադատում իշխանությանը, սուր չէր խոսում, հայտնի չէր մասնակցելու է թե չի մասնակցելու։ Պարոն Ղազարյան, թույլ տվեք չհամաձայնեմ էլ ձեզ հետ, ամենասուր քննադատություններ հնչեցնողներից մեկը ընտրաշավի ժամանակ, իսկ ընտրաշավից առաջ ինքը նեյտրալ էր։ Ինչ ասեմ։ Կարենք ընտրաշավի ժամանակ, չէ՞, այս բոլոր process-ները իրականացնեինք։ Բայց տեղի ունեցան ընտրություններից հետո։ Եթե լրացնելու նպատակ ունենայինք իհարկե, Գագիկ Ծառուկյան քաղաքական գործիչ չկա, գոյություն չունի, հետևաբար մենք նաև նպատակ չենք կարող ունենալ Գագիկ Ծառուկյան քաղաքական գործին լրացնելու։ Ինչու գոյություն չունի։ Որովհետև Գագիկ Ծառուկյանը քաղաքական գործիչ չէ։ Ինչու։ Դե գիտեք ինչ կա, այն որ ինքը ԲՀԿ առաջնորդն է, դա դեռ չի նշանակում, որ ինքը քաղաքական գործիչ է։ Հիմա շատ մարդ կարող է հայտարարել, որ ինքը քաղաքական գործիչ է։ Բայց չի նշանակում, որ ինքը դարձավ քաղաքական գործիչ։ Իրեն լրացնելու նպատակ չկա եւ գոյություն չունի։ Իսկ այս process-ները տեղի ունեն շատ པարզ պատճառով։ Իրավապահները արել են բացահայտումներ, եղել է դիմում, դրա հետքերով գնացել են, բացահայտումներ են արել ու այս process-ները տեղի են ունեցել։ Թույլ տվեք նկատել նաև ստուգումներ են իրականացվում Ծառուկյանին պատկանող բիզնեսներում։ Այսօր իմացա, որ մուլտի վելնեսում ստուգումների արդյունքում պարզվել է, որ մոտ 2.6 միլիարդի ապօրինի շրջանառություն ունեն։ Պետությունից թաքցել են 2.6 միլիարդ դրամի շրջանառություն։ Հիմա եթե այս ամեն ինչը արած լիներ, ենթադրենք օրինակի համար Հերվաշենցի Գիքորը։ Հերվաշենցի Գիքորի հանդեպ պետք է լինեին, չէ՞, ինչ որ process-ներ, ինչ։
Հիմա այս ամեն ինչը տեղի է ունենում Գագիկ Ծառուկյանի հանդեպ։ Ու տարբերություն չկա Հերվաշենցի Գիգորն է, թե Գագիկ Ծառուկյանն է։ Օրենքի առաջ բոլորը հավասար են։ Բայց տեսեք, այնտեղ հազարավոր մարդիկ են աշխատում եւ նրանք այդ ամենի հետ կապ չունեն 99%-ը եւ տուժվում են, բա ինչա լինելու։ Նույն Արարատ ցեմենտը Ծառուկյանին, որը դեռևս պատկանում է Ծառուկյանին, չնայած դա երկար կյանք չունի, Արարատ ցեմենտ կապարակնքվել էր եւ գործունեությունը դադարեցվել էր, այսօր նույն Արարատ ցեմենտը նորից էլի վերագործարկվել է։ Այդ մարդիկ գնում են իրենց աշխատանքին, աշխատելու։ Իմիջիայլոց Արարատ ցեմենտի հետ կապված էլ կա process, որ Արարատ ցեմենտը ապօրինի ձևով է ձեռք բերվել Ծառուկյանի կողմից եւ շուտով այն էլ է պետականացվելու։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մենք կշարունակենք հետևել ներքաղաքական զարգացումներին, կհանդիպենք ցտեսություն։